Երևանի քաղաքապետարանի կազմակերպած ամանորյա միջոցառումներին որքանով մասնակից դարձան մեր քաղաքացիները։ Ներկա չեմ եղել։ Ժամանակ չեմ ունեցել։ Չեմ մասնակցել։ Եղել եմ անցած տարի, դրա համար այս տարի հետաքրքիր չէր արդեն։ Այդքան էլ տեղյակ չեմ, այսինքն ինչ էր այստեղ տեղի ունենալու, դրա համար չեմ եկել։ Հաշվի առնելով թե ինչ են կազմակերպում Երևանում, մենք ընկերների հետ չենք նախընտրում այդ միջոցառումներին մասնակցել։ Իսկ ինչպես են գնահատում մեր քաղաքացիները մայրաքաղաքի ամանորյա ձևավորումը։ Միջին շատ լավ, շատ գեղեցիկ է։ Երևանում շատ ավելի լավ է։ Մեր տոնածառը ամեն տարի նույնն է լինում։ Անցած տարել էր նույնը, նմանակում կարել է։ Գլխավոր տոնածառի եւ 4 համերգային ծրագրերի համար հատկացվել է ընդհանուր առմամբ 40 միլիոն 510 000 դրամ։ Ըստ քաղաքացիների այս գումարը կարելի էր ավելի արդյունավետ ծախսել եւ դրա գոնե մի մասը հատկացնել այլ խնդիրների լուծմանը։ Հայաստանի Հանրապետությունում հաստատ լիքը անապահով ընտանիքներ կան, այսօրվա դրությամբ մենք լիքը զոհեր ենք տալիս, վիրավոր զինվորներ կան։ Մեր տղաները սահմանում մեր համար պաշտպանում են, պետքա իրանցել որոշ գումար հատկացվի։ Սոցիալապես անապահով մարդկանց կարել էր էլի ինչ որ ձևով օգնել։ Այդ գումարը տվեք մեզ, մենք կանենք ձևավորումները, հաստատ ավելի լավ։ Եթե մենք տեսնենք այդ 40 միլիոն դրամը, երևի ավելի լավ կլիներ։ Տոնական միջոցառումները եզրափակվեցին այսօր տոնական համերգով։ Երկու ժամանոց միջոցառման համար ծախսվել էր 18 միլիոն դրամ։